Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Այսօր նորից եկեղեցին տիրամորտոն է տոնում և դրա համար որոշեցի նորից տիրամոր մասին խոսենք, նախանցած կիրակի երբ որ վերափոխման տոններ խոսեցինք տիրամոր խոնարհության մասին, այսօր նորից պետք է խոսենք խոնարհության մասին, որովհետև սա ամենաընդգծված բանն է սրբերի մեջ և ամենամեծ սուրբի Մարիամ Աստվածածնի մեջ էլ ամենաընդգծված բանն է սա, և մենք պետք է սրբերից և Մարիամ Աստվածածնից ուրեմն դասեր քաղենք, թե իրանք ինչպես լսեցին Տեր Աստծուն, ինչպես Տեր Աստծո կամքը կատարեցին։ Այսօր կուզենայի միասին հիշենք տիրամոր խոսքերը և ընդհանրապես ավետարաններում քանի անգամ գրված տիրամոր խոսքերը։ Եթե ես ինչ-որ բան բաց թողեմ, դուք կհիշացնեք, որովհետև բոլորդ էլ լավ հիշում եք ավետարանները։ Առաջի խոսքը, որ տիրամայրը խոսում, ինչեմ ես որոշեցի խոսքերից խոսամ, որովհետև այսօրվա աշխարհում շատ-շատ խոսակցություններ կան, մարդիկ շատ-շատ են խոսում, և խոսքի արժեքը դարձել է զրո, էլի անարժեք, ես չգիտեմ ճիշտ է թե սուտ, բայց մի կարդացել եմ, դեռևս անավատ ժամանակ կարդացել եմ, որ Հինհունաստանում Արեսպագոսում, երբ որ մի կարևոր ժողով էր լինում, մի կարևոր հարց պետք է լուծեին Հանրապետության հետ կապված, և եթե մեկ առաջարկություն էր անում այդ, չգիտեմ ինչ էր դրանց անունը, սենատորներից այսպես ասենք լավ, և չէր անցնում, դրան մահապատժի էին ենթարկում։ Այսինքն մարդը մի բան առաջարկելուց առաջ, այսինքն ազգի հետ կապված այնպես լուրջ բան առաջարկելուց առաջ 10 անգամ չափում ձևում էր, մինչև իրա խոսքը ասի։ Իսկ այսօր տեսնում ենք, որ նույնիսկ այն ժամանակ հեթանոսները իրանց խոսքին լուրջ արժեք էին տալի, և այսօր աշխարհում ով ինչ ասես խոսում է, անարդարները խոսում են արդարության մասին, կորնիկները խոսում են սրբության մասին, գողերը խոսում են ազնվության մասին, անկարգները խոսում են կարգ ու կանոնի մասին, և այսպես շարունակ, դուք էլ արդեն ձեր մտքում ավելացրեք մնացած բաները։ Դավաճանները խոսում են ազգի մասին, ազգայինի մասին և այլն։ Բայց ինչպես ասում էր Սուրբ Պողոս Առաքյալը, ինչ գործ ունենք մենք դրսինների հետ, եկեք մեր ներսը նայենք, այսինքն մենք որպես քրիստոնյա ժողովուրդ, որպես Աստծո ժողովուրդ, արդյոք մեր խոսքը չափից դուրս շատ չի, որպեսզի այս հարցի պատասխանը գտնենք, տեսնենք աշխարհի ամենամեծ Սուրբը, Սուրբ Տիրամայրը քանի անգամ խոսել ավետարաններում։ Առաջին խոսքը հիշում եք, սա էր, որ երբ որ Գաբրիել հրեշտակապետը եկավ և ավետիս տվեց, Տիրամայրը հարցեց, ինչպես պետք է սա լինի, ես տղամարդ չեմ ճանաչում, և ինքը հարցնում էր, ինչպես պետք է լինի, այսինքն գիտեր ձևը, որ տղամարդու միջոցով է լինում, բայց ասում էր, ոնց պետք է լինի, տղամարդ չեմ ճանաչում, այսինքն չէր պատրաստում ճանաչել, իրոք ինքը այս հարցում լրիվ իր սիրտը, իր ամբողջ անձը նվիրել էր Աստծուն։ Հրեշտակապետը ինքն էլ լավ չի հասկանում սա ինչպես պիտի լինի, որովհետև սա խորհուրդ խորին է, բայց մոտավորապես բացատրում է իրան, ասում է, Սուրբ Հոգին կգա քո վրա և քեզանից ծնվածը Աստծո որդի պիտի լինի, Սուրբ Հոգին կգա քո վրա և քեզանից ծնվածը Աստծո որդի պիտի լինի, և Գաբրիել հրեշտակապետը ասում է, երանի քեզ, ով շնորհընկալ կույս, ողջույն քեզ, ով շնորհընկալ կույս, այսինքն շնորներով լեցուն կույս։ Հիմա այն մարդիկ, որոնք մտածում են, այսօր շատ է տարածված եկեղեցում, ասում են, Տիրամայրը մեր նման կնիկ էր, էլի, ինչ տարբերություն, ես ուզում այդ մարդկանց, եթե կարող լսեն, կամ դուք էլ կարող եք, եթե տենց հանդիպել եք, ես հանդիպել եմ, այդ մարդկանց ասեք, Գաբրիել հրեշտակապետը հանդիպել է քեզ և ասել է շնորներով լեցված կին կամ կույս, եթե չէ, գոնե ամաչեք լուր մնացեք։
այս մեր ամբարտավան կեցվածքը, ասենց մեզ հավասարացնելը Տիրամորը եւ այլն, այսպես լավ տեղեր չի տանում։ Սա հպարտություն է, որը տանում է դեպի կործանում։ Եվ կարծում ենք, որ Տիրամայրը Սուրբ Հոգով լցվեց։ Եվ ինչ ասեց? Ասեց, ես Տիրոջ աղախինն եմ։ Մեկ ուրիշ թարգմանության մեջ ասում է, ես մնում եմ Տիրոջ աղախինը։ Այսինքն միշտ Տիրոջ աղախինն ա եղել եւ շարունակում է մնալ այս խոսքից հետո։ Ինչա կարևոր սա։ Որովհետեւ մարդը կարար, եթե Տիրամայրը չլներ, կարար հպարտանար։ Ինքը ընտրյալ է, հասկացավ, չէ՞։ Ինքը Աստծո կողմից ընտրյալ մեկն է, որ Մեսիան պիտի գա իր մեջից։ Կարար հպարտանար, մեծամտանար, բայց ինքը ասում է, ես մնում եմ Տիրոջ աղախինը։ Անցած կիրակից, նախանցած կիրակից ձեզ գրքեր բաժանվեց, մեզ բոլորիս բաժանվեց այդ գրքերը, Տիրամոր երկրավոր կյանքը էլի, բանը, ըստ ավանդության։ Չգիտեմ, կարդացել եք թե ոչ, ես չեմ կարդացել, բայց որտեղ հենց ուրիշ գիրք եմ կարդում, բայց պետք է կարդամ, բայց ես կարդացել եմ շատ այդպիսի պատմություններ, ավանդություններ Տիրամոր կյանքի մասին, չգիտեմ այդ գրքում գրված է դա թե չէ, բայց այդ այն մյուս գրքերում, որ ես կարդացել եմ, ասում է, որ այդ կույսերը, որոնք տաճարում էին, Տիրամայրը ամենախոնարհն էր իրան պահում եւ ասում էր, ինքը իր մտքում ասում էր եւ Աստված այս նայում էր սրտերը եւ մտքերը քննող Աստվածը նայում էր Տիրամորը, որ Մայրամը, այդ երիտասարդ Մայրամը, այդ աղջիկը ասում էր, հնարավոր է բոլորից, մտածում էր ամեն մեկից կարա Մեսիան գա, բացի իրանից, եւ մենակ Աստուն աղոթք էր անում, ասում էր, Տեր Աստված, եթե հնարավոր է, ես աղախին լինեմ, էլի այդ կնոջ, որից Մեսիան պետք է գա։ Այսինքն միշտ էս խոնար աղախնի էս դիրքով ա եղել։ Որից հետո, երբ որ հրեշտակապետը պատմում է Եղիսաբեթի իր ազգականի հղիության մասին, Մայրամը տեսնում ենք վերակենում եւ անմիջապես գնում է այցելության Եղիսաբեթին։ Ինչու համար ինքը մնում է աղախին, գնում է ծառայելու Եղիսաբեթին։ Ինքը արդեն գիտեր, որ ինքն է Տիրոջ մայրը լինելու, ինքը գիտեր հին ուխտի գրքերը, բոլոր այս բան։ Ես իմիջայլոց Աստվածաշունչը, որ կարդում եմ ես հատվածները, Տիրամոր խոսքերը, եւ իմ Աստվածաշնչի մեջ լիքը հղումներ եմ արել հին ուխտից, թե ոնց է Տիրամայրը համայրամիջ միշտ Աստծո խոսքով խոսում, այսինքն ինքը իր խոսքը չի խոսում, միշտ Աստծո խոսքն է խոսում։ Բայց դա սկզբից որոշեցի, ասի էտի պատմեմ, հետո տեսա, որ էտի մի հատ մեծ սրտողություն կլինի, ասի չէ, ավելի լավ է քարոզի սահմաններում մնանք եւ այսպես բանենք, բայց իմացեք Տիրամայրը ինչ որ խոսում է, ուրեմն հին ուխտի Աստծո խոսքն է խոսում, այսինքն լավ գիտեր Աստծո խոսքը, այսինքն լավ իմանալով Աստծո խոսքը Սուրբ Տիրամայրը հասկացավ, որ ինքը Մեսիայի մայրն է, հասկացավ, որ ինքը ամենամեծ մեկն է կանանց մեջից, Աստված է իրան ընտրել, բայց մնաց խոնար, մնաց ծառա եւ գնաց ծառայելու Եղիսաբեթին։ Չսպասեց, չնստեց, ասեց, թող գան ինձ սաղ ծառայեմ, բան։ Գնաց Եղիսաբեթին ծառայելու եւ այդ օրերին Մայրամը վեր կացավ եւ շտապ գնաց Լեռնային շրջանը Հուդայի քաղաքը եւ մտավ եւ մտնելով Եղիսաբեթի տունը բարևեց Եղիսաբեթին։ Երբ Եղիսաբեթը լսեց Մայրամի ողջույնը, մանուկը խաղաց նրա որովայնում եւ Եղիսաբեթը լցվեց Սուրբ Հոգով։ Եվ նա բարձր ձայնով խոսեց եւ ասաց. «Օրհնյալ ես դու կանանց մեջ, եւ օրհնյալ է քո որովայնի պտուղը։ Եվ այս ինչպես պատահեց, որ իմ Տիրոջ մայրը ինձ մոտ եկավ։ Եվ քանի որ երբ որ քո ողջույնի ձայնը իմ ականջին հասավ, մանուկը որովայնիս մեջ ուրախությունից խաղաց, երանելի է նա, որ հավատաց, քանի որ Տիրոջ կողմից նրան ասվածները պիտի կատարվեն»։ Մտավ Եղիսաբեթի տունը եւ ասեց ողջույն, «Շալոմ»։ Իրանց ողջույնը Շալոմ էր, մինչեւ հիմա էլ Շալոմ են ասում։ Որ եթե գնացել եք Իսրայել կամ կգնաք, այնտեղ բարևելուց ասում են Շալոմ, խաղաղություն, սա ողջույնն է հրեական։ Եվ բայց այս խաղաղությունը աստվածային խաղաղությունից է գալիս, Աստված որպես խաղաղության իշխան։ Եվ ահա Մայրամը, որ Աստծուն կրում էր իր մեջ, ասում է Շալոմ, ողջույն։ Եվ Եղիսաբեթը, երբ որ լսեց ողջույնը, մանուկը, ապագա Հովանես Մկրտիչը, մարգարեներից մեծագույնը, ուրախությունից խաղաց, որտեղ իր Տիրոջ մոր ձայնը լսեց, եւ Եղիսաբեթը լցվեց Սուրբ Հոգով։ Վերջերս մի հատ վիդեո էի նայում, հարանվանական եկեղեցիներից որոշ հովիվներ բացատրում էին, թե ոնց Սուրբ Հոգով լցվեն մարդիկ, ասում էին, խոսա այնքան, մինչև լցվես, բառեր կրկնի այնքան, մինչև անկախ քեզնից սկսեց խոսել, բան։
տեսեք, տիրամայրը բարձր չի կրկնում, Սուրբ Հոգով լցված, եւ ես գիտեմ այդ տեխնիկան ոնց աշխատում, դա յոգայի բուդդիզմի տեխնիկա, մանտրայ է կոչվում, իրանց լեզվով, անթատ կրկնում ես այնքան, մինչև տրանսի մեջ ես ընկնում, իրոք ընկնում ես տրանսի մեջ, սկսում ես խոսալ, ես չեմ ուզում ասեմ բոլորը այդպես են քավլիցի, ես տենց իրավունք չունեմ տենց բան խոսել, բայց այդ տեխնիկան, որոնք իրանք ներկայացնում էին, 100% ասում, դա յոգայի տեխնիկա է, մանտրայի կրկնելով, մինչև մարդը ընկնում է տրանսի մեջ, եւ ինչ որ հոգի է գալիս, չգիտենք ինչ հոգի, կասկածելի, եւ այդ մարդը սկսում է ուրիշ լեզուներով խոսալ։ Տեսնում ենք տիրամայրը ոչ մի վարժություն չարեց, ասես ողջույն։ Եղիսաբեթը Սուրբ Հոգով լցվեց։ Հիշում եք էլի սենց դեպք։ Պետրոս Առաքյալը մտնում է Կորնելիոսի տուն, ասում է, ինչ եք ինձ կանչել։ Ասում են, դե սենց ձեր տեսիլք տեսանք բան, լավ, ասում է, պատմեմ, ոնց ա եղել։ Սկսում է պատմել, մարդիկ այդ ամբողջ տունը Սուրբ Հոգով ա լցվում, սկսում են լեզուներ խոսել։ Առանց վարժությունների, գիտեք ինչի, որտեղ Աստված ա տալիս։ Մենք չպտի վարժություն անելով Աստծո շնորներ։ Շնոր նշանակում նվեր։ Աստված նվեր ա տալի, մենք պետք ա պտուղ տանք այդ նվերը, եթե տալիս ենք, իսկ եթե այդ նվերը ստանում ենք, Սուրբ Հոգով խոսում ենք, լեզուներ ենք խոսում, բայց գնում առողնություն ենք անում, անարակություն ենք անում, գողություն ենք անում, սուտ ենք խոսում, մենք դրա համար պատասխան ենք տալու, եթե Աստծո այդ շնորը ստացում ենք։ Էլի տենց դեպքի շենք, ինչ էին անում Պողոսն ու Շիղան բանտում, վարժություններ, երգում էին, փառաբանում էին Աստծուն, ինչ եղավ, երկրաշարժ եղավ, բանտը քանդվեց, բոլորի Աստված շարժեց այդ տեղը, չէ՞, այսպես է լինում, Աստված ինքն է որոշում, երբ կա, երբ մարդկանց այցելություն անի։ Եվ տիրամայրը կարդացինք, որ Սուրբ Հոգով լցված էր, Գաբրիել հրեշտակապետը ասեց, տեսանք, որ ողջույնից Եղիսաբեթը Սուրբ Հոգով լցվավ, կարդացինք, չէ՞, որ Եղիսաբեթը Սուրբ Հոգով լցվեց։ Ուրեմն սա երկրորդ խոսքն է, որ տեսանք, որ մայրամը խոսեց, չէ՞, ավետարանում, ողջույն։ Եվ շարունակենք, հիմա բուն խոսքը, որի մասին ուզում ենք այսօր խոսել։ Եվ մայրամը ասաց, իմ անձը փառավորում է Տիրոջը, և իմ հոգին ուրախացավ Աստծով իմ փրկչով, որովհետև նկատեց իր աղախնի խոնար վիճակը, և այսուհետև բոլոր ծերունդները ինձ երանի պիտի կոչեն, քանի որ նա, որ հզոր է, մեծամեծ բաներ արեց ինձ համար, և սուրբ է նրա անունը, և նրա ողորմությունը իրենից վախեցողների վրա է, սերնդից սերունդ։ Իր բազուկով զորություն ցույց տվեց, ցրեց ամբարտավաններին իրենց սրտի խորհուրդներով, զորավորներին իջեցրել աթոռներից և խոնարներին բարձրացրեց, սովածներին բարիկներով լիացրեց, իսկ հարուստներին ձեռնուն այն ճանապարեց։ Իր ողորմությունն հիշելով օգնեց Իսրայելին իր ծառային, ինչպես խոստացել էր մեր հայրերին, Աբրահամին ու նրա շավղին Հավիթյան։ Եվ մայրամը նրա մոտ 3 ամիս մնաց և հետո վերադարձավ իր տուն։ Նմա այս փառաբանությունը նորից կարդալուց առաջ ուզեմ հիշեցնեմ, որ մայրամը Սուրբ Հոգով էր լցված, երբ որ խոսում էր սա, Սուրբ Հոգուց էր այս փառաբանությունը, որովհետև հնարավոր է գրքեր կարդացած լինեք, որ ինքը իրան փառաբանում է, ինքը իրան մեծարում է, բայց հիշենք, որ Սուրբ Հոգով լցված էր, Սուրբ Հոգով լցված աղոթք անում, և այս աղոթքը շատ նման էր Սամուելի մամայի, Աննայի աղոթքին, համարյա դեղեր կա, որ բառարար կրկնվում է ուղղակի, այսինքն Սուրբ Հոգով, Սուրբ գրքից Սուրբ Տիրամայրը աղոթք էր անում։ Եվ մեր եկեղեցու դիրքը շատ լավ դիրք է, էլի իրոք, ոչ թե ես հայ եմ, առաքելական եկեղեցու անդամ եմ դրա համար, չէ, կապ չունի, իրոք այս տիրամոր հարցում, օրինակ մեր կաթոլիկ եղբայրները շատ մի ծայրահեղ համարյա աստվածացնում են, էլի, մեր եկեղեցին չի ընդունում սա, մենք մեր եկեղեցին շատ ա պատվում մեծարում տիրամորը, բայց այդ համարյա չի աստվածացնում, էլի, իսկ ողոքական մեր եղբայր քույրերն էլ ցավոք սրտի անարգում են, մենք էս ճիշտ դիրքում ենք գտնում, ոչ անարգում ենք, ոչ աստվածացնում ենք, բայց այսպես շատ մեծարում ենք, որտեղ մեծարելու արժանի ա Սուրբ Տիրամայրը։ Եվ տեսնում ենք, որ Տիրամայրը ասպես է աղոթում, իմ անձը փառավորում է Տիրոջը, ինչ որ անում էր Սուրբ Տիրամայրը, Աստծո փառքի համար էր անում։ Հիմա այս մեկ-մեկ կկարդանք և սովորենք, ոնց պետք է ապրենք։
Իմ հոգին ուրախացավ Աստծով իմ փրկչով։ Տիրամայրը ուրիշ ոչ մի բանով չէր ուրախանում, ապա ուրախանում էր Աստծով, փրկչով, որովհետև նկատեց իր աղախնի խոնար վիճակը, և այսուհետև բոլոր սերունդները ինձ հերանելի պիտի կոչեն։ Կատարվեց Տիրամոր աղոթքը, որ ուզում էր Մեսսիայի աղախինը լիներ, Մեսսիայի մոր աղախինը լիներ, բայց կատարվեց մի քիչ ուրիշ ձևով։ Այսպես է, մենք աղոթում ենք, Տերը լսում է մեր աղոթքը, և պատասխանում է, շատ հաճախ պատասխանում է լրիվ ուրիշ ձևով, քան ստեղ որ մենք պատկերացնում էինք։ Ահա, մնում է Տիրոջ աղախինը, բայց ինքն է մայրը դառնում այդ։ Բայց տեսնում ենք, որ ասում է իմ հոգին մեծարում է իմ Տիրոջը, այսինքն մայրը լինելով ամեն դեպքում հասկանում է, որ իր մեջինը, որ պետք է ծնվեր, իր Տերն է։ Եվ այսուհետև բոլոր սերունդները ինձ երանելի պիտի կոչեն։ Եթե սա այս խոսքը Մարիամը ասում է Սուրբ Հոգով լցված, իսկ մենք տեսնում ենք, որ Սուրբ Հոգով լցված է, ոնց կարելի է հանդգնել, ասել սթից մարդեր էսերներ, ինչի մենք երանելի չենք տալիս, ինչի մենք երանի չենք տալիս Սուրբ Տիրամայրը, սա մեր Աստուք խոսքն է ասում, Վարդան եղբայրը չի ասում, մեր եկեղեցին շատ լավ է հասկացել այս բաները։ Նրա ողորմությունը իրենից վախեցողների վրա է սերնդի սերունդ։ Ուրեմն սա էլ ամեն համար դաստիարակիչ բան, որ իր Աստծո ողորմությունը Աստծուց վախեցողների վրա է սերնդի սերունդ։ Իր բազուկով զորություն ցույց տվեց, ցրեց ամբարտավաններին իրենց սրտի խորհուրդներով։ Ահա այն ամբարտավանները, որոնք դուրս են գալիս Աստծո դեմ, Աստծո սրբերի դեմ, ցրվելու են, Աստված ցրելու է։ Զորավորներին իջեցրեց աթոռներից և խոնարներին բարձրացրեց։ Սա է ճանապարհը խոնարվելու, եթե ուզում ենք բարձրանանք, հասնենք Աստծոն, հասնենք ինչ-որ սրբերի, որոնց մենք սիրում ենք, ճանապարհը խոնարությունն է։ Պատկերացրեք, բարձր սարից մարդը ընգնում է հպարտության պատճառով, ոնց որ Ադամը ընկավ այն բարձր դիրքից, որ Աստված դրել էր, և այդ սարը բարձրանալու համար հակառակը պետք է լինի, խոնարություն պիտի լինի, հպարտությունը գցում է, ինչպես նաև Սատանային գցեց երկնքից, Աստծո ուրեմն բանից, ներկայությունից։ Սովածներին բարիքներով լիացրեց, իսկ հարուստներին ձեռնունայն ճանապարհեց։ Հիսուսը այս կնոջ որդին ասում է երանի հոգիով աղքատներին, նրանցն է երկնքի արքայությունը, և հայտնության մեջ նույն Հիսուսը ասում է, դու ասում ես, ես կուշտ եմ, հարուստ եմ, ամեն ինչ ունեմ, բայց չգիտես, որ դու մերկ ես, աղքատ ես, ողորմելի ես, հիվանդ ես։ Ահա բոլոր մեծամիտները, որոնք մտածում են իրանք ամեն ինչ ունեն, հարուստ են, խելացի են, Աստծո խոսքը լավ գիտեն, բոլորից սուրբ են ապրում, ահա Տերը նայում է և ասում է, այսրանք այս հպարտներն ու ամբարտավաններն են։ Եվ իսկ այն մարդիկ, որոնք մտածում են, որ իրանք Աստծո կարիքն ունեն, հոգիով աղքատները, այսինքն Աստված կշտացնելու է բարիքներով, իսկ հարուստներին ձեռնունայն ճանապարհեց։ Ահա, եթե մենք ուզում ենք հարստանանք Տեր Հիսուս Քրիստոսով, պետքա դատարկվենք մեր անձի բաներով, որպեսզի Տերը լսնի մեզ և հարուստների պես ձեռնունայն չուղարկի։ Իր ողորմությունը հիշելով օգնեց Իսրայելին իր ծառային։ Սա այն մարգարեությունն է, որ ամբողջ Իսրայելը հիշում էր, Մարիամն էլ ինքն էր հիշում էր և հավատում էր։ Ահա Տերը հիշելով օգնեց Իսրայելին իր ծառային։ Ինչ է նշանակում հիշել, ինչ Աստված մոռացել էր, մեկ էլ հիշեց։ Սա նշանակում է Աստծո բանով, իմաստով սա նշանակում, որ Աստված ժամանակ եկավ և անդրադարձավ իր խոստումներին։ Արդեն ժամանակն էր, արդեն այդ մեկը գտնվել էր, որի միջոցով կարար Հիսուսը մտներ աշխարհ։ Ահա այսպես հիշեց Աստված, և այդ մեկը Տիրամայրն էր, որի միջոցով այդ խոստումը պիտի կատարվեր։ Աստված շատ խոստումներ ունի, բայց Աստված մարդ է փնտրում, որպեսզի այդ խոստումները կատարի։ Հենց որ մենք այնքան մաքրվենք, նմանվենք սրբերին, Սուրբ Տիրամորը, Աստված կհիշի իր խոստումները և կանդրադառնա, արդեն այդ մարդկանց կգտնի, որոնք շնորներով լցվելով, Աստծո գործերը անելով չեն հպարտանալու, չեն մեծամտանալու։ Ահա Տիրամոր օրինակը մեզ թող հրախուսի այսօր։ Ինչպես խոստացել էր մեր հայրերին, Աբրահամին և նրա շավղին Հավիտյան։ Եվ Մարիամը նրա մոտ մնաց մոտ 3 ամիս և հետո վերադարձավ իր տուն։ Ուրեմն տեսնում ենք սա, ուրեմն երկրորդ, չէ, երկրորդ, որն էր,
կապշելի հետ խոսած, ողջույն, սա երրորդ խոսքն է, չէ՞, որ իր ամայրը խոսում է, ուրեմն, Աստվածաշնչում։ Եվ տեսնում ենք, որ բոլոր խոսքերը օրհնվում է Տիրոջ կողմից, եւ տեսնում ենք, որ Մարիամը շատախոսությամբ չի զբաղվում, իրանից բաներ չի խոսում, հապա խոսում է Աստծո խոսքը, խոսում է այն, ինչ որ Սուրբ Հոգին խոսել է տալիս իրան։ Սա էլ մեկ լավ կարևոր օրինակ է, որ մենք կարող ենք վերցնել Աստվածամորից, խոսենք այն, ինչ որ Աստված է ուզում, որ խոսենք, այն ժամանակ, երբ որ Աստված է ուզում, որ խոսենք, եւ լռենք, երբ որ Աստված ուզում է, որ լռենք։ Իմ կյանքում այսպիսի դեպքեր շատ է եղել, բայց մի դեպք ուզում եմ պատմել։ Ես տկարություններ ունեմ, ահագին տկարություններ ունեմ, ֆիզիկական, որոնցից մեկը մանկությունիցս ի վեր կա, դա նենց էտա, որ քթիցս արուն է գալի, չի կտրվում, պետք է անպայման բժշկական միջամտություն անես, բան, ինքը իրան չի կտրվում։ Մի օր այն 90-ական թվականներն էր, որ տրանսպորտ չկար Երևանում, ոտով էինք գալիս Քարոզի, ոտով էինք գնում Քարոզի տուն, ոտով գնում էինք Գործի, ով որ մետրոյի կողքերն էր ապրում, բախտը բերել էր, թե Մարաշում ի՞նչ մետրո, ճոպանուղի էր, ճոպանուղին էլ լույսերը գնում էր, մնում էր կախված օդի մեջ, սենց վիճակներ էր, ծիծաղում է Մարաշեցին, գիտի ինչ եմ ասում։ Ուրեմն մի օր այդպես Գործից ոտով գալիս ենք տուն, մի տղա մասիվում էր ապրում, եկա ասես քո հետ կգամ մինչև Մարաշ, այդ խաչմերուկից կթեքվեմ, գնամ մասի։ Եվ ես այս տղային ավետարան եմ Քարոզում, ինքն էլ ասում է, չէ, ես դարվինիստ եմ, աթեիստ եմ եւ վիճում ենք։ Այդպես մտերիմ էինք ահագին, բայց այդպես այդ հավատի հարցում չէր բռնում էլի մեր բաները։ Այս խոսքի ժամանակ երևի պլանի գլխից, ով Մարաշը պատկերացնում է, չգիտեմ պատկերացնեք, չէ, պլանի գլխից քծիցը սկսեց արուն գալ, Աստված ասեց ձենդ կդրել էլի քեսար, բայց ես ակտիվիստ էի, սենց քիթս այսենց կները գործությամբ տարի, պատկերացեք, այսենց չռացել է վրես, սաղ արյունը, քիթս ես բրդել եմ այսենց, քայլում եմ ու սրան ավետարան եմ Քարոզում, նայր վիճում է հետս, մինչև Խաչմերուկ, այսինքն չգիտեմ ինչքան է, ահագին է, ու դիք է, անդադ դիք ենք վարձել։ Վերջը հասանք այդտեղ, այս տղեն թեքվեց դեպի իր մասիվը, արյունը քրտ կտրվեց, հիշեցնեմ, որ իմ արյունը չի կտրվում, դի միջամտես, Աստված խոսեց հետս, ասես չհասկացան, որ ասում լուրնա, ես էլ մտքում ես կռիվ եմ անում, ասում ոչ լուր մնամ, հոգի է, պտի փրկվի, ասում բացատրում եմ իրավիճակները, թե ես ինչ եմ, իրա համար ծառայեմ, ինքն էլ արում բերեց, չթողեց Քարոզը։ Հետո ավելի մտերմացանք այս տղա հետ, իմացա, որ հլա ես, որ երբ որ ես էի աթեիստ, այս մարդը լուրջ հավատացյալ մամայա ունեցել, ավետարան նա իմացել, իրա պապան էլ եկեղեցում էր աշխատում շատ դուրս պաշտոնի, բան, չգիտեի էլ այդ ժամանակ այդ բաները, Աստված ասեց հասկացար, ինքը ամեն ինչ գիտի, դու չէ, որ իրան պետք է ասես, շատ հաճախ մենք մարդկանց հանդիպում ենք, մտածում ենք չգիտի, ասեմ իմանա, բայց մենք ի՞նչ գիտենք գիտի թե չէ, սա էլ է մեր մեծամտությունը։ Մի դեպք էլ պատմեմ, մի օր գնա, տարել եմ, հյուրեր ունեմ, տարել եմ Խորվիրա, Երջը մտանք Խորվիրա, բան աղոտ քարինք, բան քրիստոնյաներ էին, բայց ուրիշ ազգից, ասեցի դուք, ասին գնանք այս սարը բարձրանք, ասի բարձացեք, ես իջնեմ ներքև, սպասեմ ձեզ, իջա ներքև, տեսնեմ մի ռուսների խումբ էր եկել, մի հատ տաքսու շոֆեր, մի հատ ռուս տղայի բռնելա, եւ բացատրում է իրան, թե Պուտինը ոնց պետք անի, որ Ռուսաստանին լավ լինի, եթե տենց չանի, բան, ոչմ, սենց բացատրում, բայց տղան էլ դես ինչ անի, լսում է, էլի սենց այս ռուսը, քաշ-քաշ լսում է, դեր մտքում ինչ ասում, չգիտեմ, բայց լսում է, այս տաքսու շոֆերն էլ լրիվ բացատրեց ցաղ աշխարհի հարցը, Ճապոնիայից մինչև Պորտուգալիա ցաղ աշխարհի հարցերը լուծեց, Պուտինն էլ հետը, մերն էլ հետը, հետո երևի տես զգաց, որ չափնացնում է, մեկ էլ հենց այդ, չէ՞ թե ասում ես չի, որ Ռուսաստանը, Պուտինը մեզ սիրում է, դրա համար մեզի կփրկի, պրոստե իրան ձեռ է տալի, այսինքն ինքը գիտի, որ պիտի փրկի, գիտի, որ ձեռ է տալի, որ պիտի փրկի։ Այս ես ասում եմ, մտքումս ասի, այ մարդ, ես ինչ ժողովուրդ ենք մենք, ահա տաքսի շոֆեր, ես տաքսի, ի՞նչ գիտես, այդ մարդ նովա, կողը Պուտինի տեղակալն է, ենթադրենք, ի՞նչ գիտես, չէ, մարդ է, ռուս է, եկել է, քեզ վարձել է, ասում է տար Խորվիրա, տարես տեղ, ի՞նչ ես դրել, պատմում իրան, Պուտինը ինչ պետք է անի, մնում էր Պուտինի հեռախոսի համար նուրներ, զանգեր բացատրեր Պուտինին, այսինքն մենք իմպերիայի ղեկավարների տեղը կարանք մտածենք, մենք այսինքն կարանք ամբողջ աշխարհի հարցերը լուծենք, բայց որ ավտո ենք քշում, կարանք սիգարետ անենք, ասենք շապրտենք փողոց, էսի չենք կարում լուծենք, բայց ամբողջ աշխարհի հարցերը լուծում ենք մի րոպեում,
Այս հենց ամբարտավաններին բաներին Աստված այս եւ սա հպարտությունա, որը գնում է կործանման առջևից։ Տերը թողում ես ողորմի։ Եվ մենք որպես հավատացյալներ կարողանանք լսել Սուրբ Հոգու ձայնը։ Եթե Աստված ասում է լռի, լռի։ Մի մտածի իր մասին։ Դու չես մեռը իր համար, Աստված է մեռը իր համար։ Աստված իր մասին մտածում է, դրա համար է քեզ ասում լռի։ Եվ մենք իշքան ենք մեր խոսքերով լիքը մարդ դժող դրգել։ Չենք թողել Սուրբ Հոգին խոսա այդ մարդու հետ։ Եվ այսօր մենք սովորենք տիրամորից քիչ խոսալ եւ շատ աղոտ քանալ։ Հաջորդ դեպքը, որ հիշում ենք, 12 տարեկան Հիսուսին տաճար տանելն է, որ երբ որ ուշած հետ էին գալիս, տեսան չկա, գնաց եւ ասեց, տեսա, որ տաճարում Հիսուսը լսում էր, ուսուցանում էր եւ այլն, ասեց, որդիս, չէ՞ որ մենք մեր սիրտը ցավում էր քո համար, մենք մտածում ենք, ուր ես։ Եվ Հիսուսը ասեց, դու չգիտես, որ ես իմ հոր տունը պետք է լինեմ։ Այսինքն Հիսուսը տիրամորը ասում էր, գոնե դու գիտես, ով եմ ես, ոչ մեկ չգիտի աշխարհում, բայց դու գիտես, ես իմ հոր տունը պետք է լինեմ։ Եվ ասում է, տիրամայրը իր սրտում էր պահում ես բոլոր խոսքերը։ Աստծու վերանից դուրս եկած խոսքը իր սրտում էր պահում։ Այսպեսի մի դեպք էլ հիշում ենք, այստեղ տիրամայրը չի խոսում, բայց էլի Սիմոն Ծերունին, երբ որ ասում է քո սրտով թուրը անցնելու բանման, էլի ասում է տիրամայրը ամբողջ այս խոսքերը պահում էր իր սրտում։ Այսինքն տեսնում ենք, տիրամայրը նես չի, որ տիրամայրը նաև Աստծո խոսքը պահում է իր սրտում։ Մենք շատ հաճախ նմանվում ենք բաների, այն որ մի ականջից մտնում, մյուս ականջից դուրս է գալի։ Պետք է պահենք մեր սրտում, պահենք եւ մտածենք, խորհրդածենք Աստծո խոսքի մասին։ Աստծո խոսքը ասում է որոճալ։ Պետք է ընդունենք Աստծո խոսքը, կարդանք, աղոթենք, պահենք մեր սրտում մինչև ժամանակին Տերը ուրեմն բան կանի։ Այլ ես չեմ հիշում, ուրիշ տեղ կա որ խոսում է տիրամայրը։ Հա՞։ Ապրես Կանայի հարսանիքում, շնորհակալություն, ասի, չէ՞ կհիշեք, կհիշացնեք ինձ։ Մեկ էլ Կանայի հարսանիքում, այո, մեկ էլ այս դեպքն է, որ տիրամայրը խոսում է, ի՞նչ է խոսում, ցույցա տալիս էլի տիրամոր հոգատար սիրտը, ոչ մեկ չէր նկատի, քեֆ էին անում իրանց համար, հարսանիք է էլի, ուրախ, զվարթ, բան, տիրամայրը նկատեց, գինի չունեն, ի՞նչ պետք է անեին, աղքատ մարդ էին, այդքան փող էլ չունեին, խայտառակություն էր լինելու։ Ոչ մի տարբերակ չկար, երբ որ ոչ մի տարբերակ չլինում, դիմում ես Աստծուն։ Մոտեցավ Աստծուն, ասեց, գինի չունեն։ Եվ Հիսուսը ասեց, ինձ ու քեզ ինչ, ով կին, իմ ժամանակը դեռ չի եկել։ Մեկ ուրիշը, որ չհասկանար Հիսուսը ինչ ասում, գլուխը կախ, կգնար, բայց ինչ ասում տիրամայր, ասում է, ինչ որ ձեզ ասի, լսեք։ Նա գիտեր, այդ մի խոսքը իրան բավական է, որպեսզի Հիսուսը կատարի իր խնդրանքը։ Այո, իր ժամանակը դեռ չէր եկել, բայց տիրամոր պատճառով, տիրամոր խնդրանքի պատճառով ուրեմն կատարեց։ Ահա, այսպես մենք էլ կարող ենք աղոթ քանել։ Հնարավոր է դեռ ժամանակը չի եկել, բայց մենք չենք դիմանում, կարող ենք տիրամոր բարեխոսությունը խնդրել։ Կարող է մեր համար մեր ասածով չանի, դեռ ժամանակը չի եկել, բայց տիրամոր խնդրանքով կանի։ Շատ-շատերս այս փորձառությունն ունենք, երբ որ տիրամոր բարեխոսությունն ենք խնդրել, մեր գործերը կատարվել են այնպես, ինչպես Տերն է կամենում։ Եվ այս հարսանիքը շատ կարևոր բան է։ Եվ անցած անգամ ասեցի մի քիչ, այսօր էլ ուզում կրկնեմ այս բանը։ Ինչպես Եվան մեղք գործեց, և Եվայի Ադամի միջոցով մեղքը ընկավ աշխարհ և մարդիկ բոլորը մեղքի տակ են և մեղքով են ծնվում, այնպես է Սուրբ Տիրամոր միջոցով այս մեղքերից ազատողը, փրկիչը ծնվեց։ Եվ երբ որ Եվան լսում էր օձին, լսում էր Սատանային և խոսում էր Սատանայի հետ, Սատանան այս խոսակցությունը օգտագործեց, որպեսզի մեղք գործել տա։ Եվ տեսնում ենք, որ Հիսուսը ընդամենը վերականգնում էր դրախտային կյանքը, նա բացատրեց, թե ինչ պիտի ասեր Ադամը Եվային։ Ադամը պիտի Եվային ասեր, իմ ու քո գործը չի, ով կին։ Մեր ժամանակը դեռ չի ասել, այդ պտուղը ուտելու էլի։ Բայց Ադամը չասեց, լսեց իր կնոջը և մեղք գործեցին, և ուրեմն Աստծո խոսքերը, որ խոսվել էր, ոչ Եվան, ոչ Ադամը իրանց սրտի մեջ չէին պահել։ Իրանց սրտի մեջ ուրիշ բան էր,
ապստամբություն էր։ Բայց Հիսուսը եւ Տիրամայրը վերականգնեցին այս բանը եւ հիմա Տիրամայր բարեխոսությամբ խնդրենք, որպեսզի Աստված այցելություն անի մեզ, որպես հավատացյալներ շատ չխոսենք, ոչ էլ քիչ խոսենք, խոսենք այնքան, ինչքան որ Աստված ա ուզում խոսենք, այնտեղ, որտեղ որ Աստված ա ուզում խոսենք եւ այն ժամանակ, երբ որ Աստված ա ուզում խոսենք, եւ ամենակարևորը միշտ մեր սրտի մեջ պահենք Աստծո խոսքը եւ լսենք Սուրբ Հոգու ձայնը, որպեսզի կարողանանք բոլոր հարցնողներին համապատասխան պատասխան տալ։ Որովհետեւ շատ կարևոր է, երկու-երեք բան շատ կարևոր է քրիստոնյայի կյանքում։ Նախ եւ առաջ պետք է շատ լավ իմանանք Աստծո խոսքը, փառք Աստծո։ Ահա Աստվածաշունչ գրքերը ունենք եւ կարդում ենք եւ կարող ենք շատ կարող ենք ո՞րն է, ես եկեղեցին մեզ առաջարկում ամեն օր կարդալ։ Ասում եմ, զած մեր հանապազոր տուր մեզ այսօր, մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր։ Ահա հոգևոր հացն էլ, ինչպես որ մարդնավոր հացը, ինչ որ ժամանակներ կա, որ չուտեն, մարդը մեռնում է, այնպես էլ հոգևոր հացն է, երկար ժամանակ որ չենք ուտում, մեր հոգին մեռնում է։ Ուրեմն շատ կարևոր է Աստծո խոսքը, բայց նաև կարևոր է Սուրբ Հոգու ձայնը լսելը, որովհետև առանց Սուրբ Հոգու այս Աստծո խոսքը կարա մահվան տանի, ինչպես ասում է Սուրբ Հոգով լցված Պողոս առաքյալը, ասում է՝ գիրը սպանում է, հոգին է կենթանացնում։ Այսինքն այդ գիրը պետք է շատ լավ իմանանք, բայց նաև Սուրբ Հոգու ձայնը պետք է լսենք, որպեսզի հասկանանք, որովհետև մենք շատ տարբեր գաղափարներ ունենք։ Եվ միշտ եկեղեցին, Աստծո ժողովուրդը շատ սխալ գաղափարներ ա ունեցել, եւ մենք պետք է Աստծո խոսքը լսենք, Աստծո խոսքը ճիշտ հասկանանք, որովհետև բոլոր հարանվանությունները, բոլոր աղանդները Աստծո խոսքով են խոսում։ Բա ո՞րն ա ճիշտ։ Սուրբ Հոգու ձայնը պետք է լսենք։ Եվ Սուրբ Հոգին, Սուրբ Հոգու ձայնը մեզ սովորեցնում է։ Ասում է, դուք կարիք չունեք, որ մեկը ձեզ սովորացնի, ինչը որ ձեր մեջ է, դա ձեզ սովորացնում է։ Հովանեսի թղթերից մեկում ասում սա։ Աստված սովորացնում է մեզ, եթե մենք խոնարհ գտնենք, Տիրամորպես միշտ Աստծո խոսքը մեր սրտերի մեջ պահենք եւ Սուրբ Հոգու ձայնը լսենք։ Գաղափարները միշտ են եղել։ Ահա այս դժբախտությունը, որ եղավ Սուրմալուի, այդպեսի մի բան եղել էր Հիսուսի օրերին, փլվել էր, մարդիկ մնացել էին տակը, Հիսուսն ասում է, կարծում եք այդ մեռածները ավելի մեղավոր են, քան ստե մյուս իսրայելացիք, մյուս գալիլեացիք, չէ։ Ինչ է Հիսուսը էսի ասում, որտեղ ամբողջ Իսրայելը տենց էր մտածում, մտածում էր Աստված պատժեց։ Մենք էլ ենք շատ հաճախ այդպես մտածում, մի բան լինում է, ասում ենք Աստված պատժեց, նույնիսկ ես կարամ ձևակերպեմ այդ պատիժը, Տիրամոր, վերափոխման օրը ինչ գործ ունես Սուրմալուում առևտուր անես, Աստված պատժեց, բայց դու ինչ գործ ունես, ոնց որ Պուտինին ենք սովորացնում, դու Բայդենին, թե ոնց անի, այսպես էլ սովորացնում ենք Աստծուն, թե ոնց պիտի պատժի կամ ողորմի, մինչդեռ Հիսուսը ասում է, սա սխալ գաղափարներ են, Աստված գիտի երբ ա պատժում, երբ ա բուժում, դու մտածի, որ այն մարդը, որ մեռել ա Սուրմալուի փլատակների տակ, քեզնից լավը չի, հակառակը, դու իրանից լավը չես, եւ եթե չապաշխարես, նույն ձեւի պիտի կործանվես։ Այս ա ուզում Աստված, ես պետք է հասկանամ, որ Աստված ժամանակ ա տալիս ինձ ապաշխարելու, որ ձժողների կրակի մեջ չմեռնեմ։ Այսինքն այն բանը, որ Աստված տալիս ա ինձ, այսինքն ես այդ Սուրմալուում չէի, չեմ մեռել, ժամանակ ա տվել Աստված ինձ ապաշխարելու, ժամանակ ա տվել այն բանը, որ Աստված տվել ա փրկության համար, ես որպես քրիստոնյա, որպես Աստծո խոսքի իմացող քրիստոնյա, այնպես եմ անում, որ դառնում ա իմ կործանման պատճառ։ Քրիստոնյաները հանճարեղ են սպանի համար, այսինքն Աստված ժամանակ ա տալիս, որ ապաշխարեմ, ես փոխանակ ապաշխարեմ, մի հատ էլ մեղադրում եմ այն մարդկանց։ Սենց սխալ գաղափարներ շատ կա Աստծո ժողովրդի մեջ, միշտ եղել ա, միշտ լինելու ա, դրա համար ասում եմ, մենք պետք ա տեսնենք այն մարդկանցից, Աստծո խոսքն ա մեզ ասում, ասում ա, ձեր առաջնորդների վախճանը նայելով, իրանց նմանացրեք ձեր վարքը, ձեր կյանքը, ահա նայելով սրբերի, մեծագույն սրբերի կյանքը, ինչպես են այդ տարբեր իրավիճակներից ուրեմն հաղթանակով դուրս եկել, եւ նայելով ամենամեծ սրբի, Մարիամ Աստվածածնի վարքը, Մարիամ Աստվածածնի կյանքը, կարող ենք սովորել ճիշտ ապրել, Աստծո խոսքը ճիշտ հասկանալ եւ Աստծո համար ուրեմն այս ժողովրդի մեջ աղուլուս դառնալ։ Թող Տերը ողորմի մեզ բոլորիս, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը Հայրը որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։